Եվ այսպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին չհաջողվեց բանաձև ընդունել Հալեպի մասին, ըստ որի 7-օրյա հրադադար էր նախատեսվում հաստատել։ Սիրահայության և Սիրիայում ընթացող պատերազմի շուրջ այս պահին զրուցելու ենք Ռուբիկ Մինասյանի հետ, լրագրող, ով նոր է վերադարձել Հալեպից։ Բարև ձեզ, Ռուբիկ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դուք նոյեմբերի 25-ից մինչև դեկտեմբերի 5-ը եղել եք Սիրիայում, խնդրում եմ ներկայացրեք, ինչ վիճակ է այնտեղ, իրոք այնպիսին է, ինչպես մենք տեսնում ենք լրատվամիջոցների միջոցով, թե իրավիճակն այլ է։ Ես Հալեպում էլ առիթ ունեցել եմ այդ կադրերը, ինչ որ լրատվամիջոցները ցրում են տեսնել, բայց անձամբ ես այդպիսի իրավիճակի չեմ հանդիպել, քանի որ մուտքը կարմիր գոտուց այն կողմ, այն տարածքները, որոնք գրավված են, որտեղ պատերազմը տիրում, արգելված է և ոչ ոք չի կարող այդտեղ մուտք գործել, միթե թույլ տվությամբ։ Ես այդպիսի իրավիճակներ չեմ հանդիպել, ես այցելել եմ Հալեպի այն թաղամասերը, որտեղ ազատագրվել են, և հայկական թաղամասը, որը կարելի է ասել քիչ վնասված է, ավելի քիչ վնասված է, թեկուզ Հալեպում տուն չեք գտնի, որ վնասված չլինի։ Համենայն դեպս այդպիսի կադրերի ես ականատես չեմ եղել, ուղղակի հանդիպել եմ համայնքի հետ, իրենց հետ եմ անցկացրել ես քանի օր, իրենք ինձ շատ աջակցել են, և կարելի է ասել, որ արդեն վարժվել են պատերազմական իրավիճակում ապրելուն։ Մենք հիմա ունենք կադրեր, որոնք Ռուբիկն իր հետ է բերել, կարող ենք դիտել ազատագրված տարածքների հատվածները և խնդրեմ ձեզ մեկնաբանել, թե ինչ եք տեսնում։ Եվ մինչ այդ նաև շարունակենք։ Որտեղ որ արդեն սուրհիական դրոշները երևում է, ցույց է տալիս, որ այդ տարածքները սա սովորական ժողովրդի ապրուստն է փորձել նկարել, անձրևային օրեր։ Անձրև էր գալիս, բայց խանութները իհարկե բոլորը բաց են այդ տարածքներում, որտեղ որ խնդիրներ չկան, և մարդիկ իրենց սովորական գործերին են։ Սա հայկական ծերանոցն է։ Այո, Հալեպի հայկական ծերանոցն է, որտեղ մոտավորապես 40 ծեր կա։ Ծերանոցի տարածքը իհարկե այս տարածքը, որը մենք նկարահանել ենք, նոր տարածք է, որտեղ նախկին տարածքը վնասվել է և տեղափոխել են այս նոր տարածք, մի կերպ հարմարվել են այս նոր տարածքին, որտեղ այդ տարածքը նախատեսված չի եղել որպես ծերանոց օգտագործել, հիմա օգտագործվում է որպես ծերանոց, և շատ լավ կարողացել են կազմակերպել ծերանոցի աշխատանքը, ծերերին խնամում են, և ամեն ինչը ծերանոցում նորմալ իրավիճակի մեջ է։ Ինչպես ստացվեց, որ կարողացաք գնալ Հալեպ, որովհետև այնքան էլ հեշտ չի լրագրողի համար հասնել Հալեպ, և բացի այդ հատուկ թույլտվությունն է պետք, որքան գիտեմ, այնտեղ նկարահանման իրականացնել։ Այո, նամանավանդ լրագրողի համար շատ բարդ է Հալեպ այցելել, ընդհանրապես Սիրիա այցելել, որովհետև դուք այնտեղ պետք է որպես լրագրող պետք է գրանցվեք, արտաքին գործերի նախարարությունում կա այսպիսի մի բաժին լրատվության և տեղեկատվության, այդտեղ պետք է այցելեք և իմանան, որ ինչ եք նկարելու, ինչ եք վիդեո անելու, ինչի մասին եք ուզում, դա իհարկե ամբողջ պատերազմական երկրներում այդ աշխատում է այդ ռեժիմը, այցելեցի իհարկե կրկին Դամասկոսի մեր համայնքի օգնությամբ, Սկզբում Դամասկոս գնացի։ Սկզբում Դամասկոս գնացի և Դամասկոսից արդեն այդ թույլատվությունը ստացա, քանի որ ուրիշ լրագրողներ էլ կային և պետք է Շարասյանով գնային դեպի Հալեպ, ինձ էլ ընդգրկեցին այդ Շարասյան մեջ և իրենց հետևից, այսպես կարելի ասել, ավելի հեշտ, որովհետև Դամասկոսից Հալեպ կարելի ասել մոտ 100 տեղ ստուգվում է ավտոմեքենան և ավտոմեքենայի պարունակությունը և մարդիկ, բայց մենք, քանի որ արդեն պետական թույլտվություն ունեինք, մեզ ավելի քիչ էին ստուգում։ Ռուբիկ, ինչ կարողացաք այնտեղ նկարել, ինչ ձեզ հաջողվեց տեսնել։ Համայնքի 3 թեմեր, 3 հոգու, այսինքն թեմերից կրոնական համարյա, թե բոլորի հետ հարցազրույց եմ արել, բոլորը խոսում են իրավիճակի մասին, համայնքի ներկայացուցիչների հետ հարցազրույցներ եմ արել, տներ եմ այցելել, ընտանիքներ, որոնք զինվորական ունեն, իրենց երեխաները հիմա բանակում են, արդեն մոտ 5 տարի, 5 տարուց ավել, իրենց հետ հարցազրույց եմ արել նաև զինվորների հետ, որոնք հենց այս պահին Հալեպի… Հա ինչ են նրանք ասում, ինչպիսի դիրքորոշում ունեն, և ընդհանրապես Սիրիահայության քաղաքական դիրքորոշումն ինչպիսին։ Ընդհանրապես համայնքները քաղաքական դիրքորոշում չեն կարող ունենալ,
Այսինքն համայնքը նույն քաղաքական դիրքորոշումն ունի, ինչ որ պետությունը, ինքը չի կարող պետությունից զատ ուրիշ դիրքորոշում ունենալ։ Այնպես որ իրենք շատ դժգոհ էին էս։ Իհարկե վերջին օրերին, որ արդեն սիրիական զորքը կարողացել է առաջխաղացում ունենալ եւ տարածներ գրավել, իրենք շատ ուրախ էին դրանից։ Մտածում էին, որ մինչեւ մի 2-3 ամիս կարող է նույնիսկ պատահի, որ Հալեպի օդանավակայանն էլ բացվի, որովհետեւ դեպի այդ կողմ էր գնում առաջխաղացումները, այսինքն այդ կողմը էլ կար առաջխաղացումներ եւ հույսեր ներշնչում էր, որ ճանապարհը կարող օդանավակայանը կարող է բացվի, դեպի օդանավակայան տանող ճանապարհը, որը արդեն 5 տարի էր փակ էր, վերջին 2 օրը, որ ես պետք է վերադառնայի, արդեն բացում էր պետությունը։ Եվ հուսադրող էր համայնքի համար վերջերս Սիրիայի բանակի առաջխաղացումը։ Լավատես ընդհանրապես մեր համայնքն ընտեղ։ Ուրիշ ձև լինել չեն կարող, բայց Հալեպի այսօրվա իրավիճակից խոսելուց պետք է միշտ հիշել, որ համայնքի որոշ կոնկրետ տիպ չեմ ուզում ասել, բայց ամենալավատեսական թվերը վկայում են այն մասին, որ նախկին համայնքի 60% արդեն չկա։ Ես հիմա առաջարկում եմ մեկ այլ հատված դիտել, որը էլի դուք եք տրամադրել, Հալեպա հայերից մեկը խոսում է իր կոնկրետ իր ընտանիքի վիճակի մասին։ Ամուվազգեն։ Միշտ դժվարություններ կա, էսի կա, էլի չկա, կարևորը սաղ, յանի լավ ենք ապրում, չի խոսիմ, քիչ բան է, ունեն խանութ, խանութ են տուն, յանի ուրիշ բան չեն կարան, գործերը մոխի, ոչինչ, լավ է, էսա, որ դուրսը լսում են, յանի հայրը 90 սուտ է, դուրսի եղած ֆիլմերը, որ ասում են, էս հենց է, հենց է, որ չեք կրնար, որ մոտ են, սա ամեն ինչ լավ է, յանի։ Սիկա ինչ դերսում ինչ են ասում, ստեղ ինչպես ասում։ Ոս են 190% սուտ են խոսում սիկայանները։ Ոս այո, դժվարություններ կան, հրսիների ում է, բայց շատ ուշադիր դառնալու են, հանգում են։ Ուշադիր են, որ ասենք, որ շատ հերու չեն տան, քրտիրը ինգյարը ծատերները հանտեն չեք շարժում, որ էսա։ Պատերազմից դուք ինչ վնասներ եք կրել։ Պատերազմից շատ մարդիկ շատ վնասել, ծին մարդիկ զոհվեցին, մարդիկ ասեն քաունտին գնաց, մարդիկ ֆաբրիկին գնաց։ Մենք փարկածո լավ ենք, ուրիշներն լավ ենք, բայց մեր շրջանները շատ բան չի պատահեցավ։ Դեռ աշխատում ենք, հայերը մենք քաունտից 25 տարվա ասի, տարվա բանին չեն կործած։ Որտե՞ղ ասածություն ու այսինքն։ Իսկ ինչքան է ազդել ձեր խանութի առը 180, 180 քչացել է, քչացել է շուտ։ Պատերազմի հետևանքով, պատերազմի հետևանքով արդեն շատ ավելի լավ էին։ Հիմա նորեն բարձր տանկ որ ասենք ծախսերը գրելա, որ շատ ծախսերը շատ ծախսած էր արդեն։ Ասենք էլեկտրականություն չի գա, հողով են գալու, գազը դժվար է, մի քիչ ամեն ինչ դասավորում ենք, ջուր չի գա, ջուր կքննենք, որ ասի։ Ռուբիկ, Հալեպահայի Վազգենը իր խանութի դիմաց հարցազրույց տալիս ձեզ նշեց, որ լրատվամիջոցների ասացները հիմնականում սուտ են։ Այն ինչ դուք տեսաք հայկական համայնքներում, իրոք դրանք ամբողջովին ավերված են, թե կան տեղեր, որտեղ դեռ կյանքը հնարավոր է։ Հայկական համայնքի այն բաժինը, որը ժամանակին եղել է այսպես կոչված, այսինքն Սիրիայի, Սիրիայում կոչվում են իրենց Մուսալլահին, զինվորականների ձեռքը, իմ առաջին տպավորությունը այն էր, որ երկրաշարժը տեղի ունեցել, որովհետև այնտեղ շենք չկա, որ հնարավոր լինի վերականգնել։ Շենքեր կան, որ հիմա օրինակյան, որ ես նկարում էի, տեսնում եմ 2 արկանի շենք, հետո ինձ բացատրում էին, որ այս շենքը 5 արկանի է եղել, արդեն 3 հարկը չկա։ Ինձ չի թվում, որ հնարավոր լինի որևէ շենք այնտեղ վերականգնել, այդ հաղամասերը պետք է բոլորը հողին հավասարեցվեն, նորից շենքեր կառուցվի։ Իսկ դա երբ կսկսի, ինչքան կտևի, ոչ ոք չի կարող ասել։ Համենայն դեպս դա պետք է սկսի Սիրիայում պատերազմական իրավիճակը դադարելուց հետո։ Դա երբ տեղի կունենա, կրկին ոչ ոք չի կարող ասել, բայց տասնամյակների խնդիր է Հալեպը եւ ամբողջ Սիրիան նորից վերակառուցված տեսնելը։ Հալեպա հայերը եւ Դամասկոսում եք նաեւ եղել, Դամասկոսում ապրող հայերը ինչ կարծիք ունեն Հայաստանի կառավարության ձեռնարկած քայլերի մասին, արդյոք դրանք բավարար համարում են։ Բավարար հաստատ համարվել չեն կարող։ Շատ տարակարծություններ շատ կա։ Նախ որ բոլորը շնորհակալ են ամենայն դեպս օգնություններից, որոնք Հայաստանը տրամադրում է։ Իսկ
այն հարցին, թե ինչու Հայաստան չեք գալիս, շատ հետաքրքիր հարց, շատ հետաքրքիր պատասխաններ էին տալիս, որ նախ որ գանք, ինչ անենք, այսինքն ենթադրենք, որ պետությունը մեզ 6 ամսվա տանվարձ է հոգում, բայց դրանից ինչ է լուծվում։ Ասում էին, որ հիմա գոնե մեր տան մեջ նստած ենք, գոնե գիտենք, որ մեր տունը նա վարձ չենք տալիս, և ինչ որ ձև կարողանում ենք օրվա հացը ապահովել, մեծ մասը կրկին օգնություններով։ Հիմա ինչու են զբաղվում այնտեղ մեծ մասը։ Բոլորը արհեստավորներ են, հալեպահայերը բոլորը արհեստավորներ են։ Ես ունեմ կադրեր, որ արհեստավորների հետ ենք հարցազրույց արել։ 90% արհեստավորներ են տղամարդիկ։ Կանայք մեծ մասը չեն աշխատում, եթե աշխատում են, ուրեմն աշխատում են մանկապարտեզում հայկական կամ դպրոցում որպես դասատու։ Իսկ տղամարդիկ դպրոցն եք դուք նկարել, որքան գիտեք, հիմա նաև դպրոցի կադրերը կարող ենք դիտել։ Դպրոցը նաև նկարել ենք, մանկապարտեզը նկարել ենք, օրինակ ինձ շատ ինչ էին ասում, պակասել են երեխաները այս թաղամասը։ Հենց այս դպրոցը նորից տեղը տեղափոխված է, այս դպրոցի նախկին շենքը կարելի ասել արդեն չկա, այստեղ եղել է միություն, որ դպրոցը տեղափոխել են այստեղ, և այս դպրոցը ունեցել է 500-ից ավելի աշակերտ, հիմա տեսնում եք քանակը, սա Փետել դպրոցն է, ավետարանչական համայնքի, նորից դպրոցը վնասված է, բայց վերականգնվել է, որ այն հատվածները, որ վնասված է, արդեն վերականգնվել են, չկային արդեն, չէր երևում, թե որ մասերն են վնասված, բայց բոլորն էլ ասում են, որ դպրոցի հաճախողների 80%-ը, սա էլ մի ուրիշ դպրոց է, նորից նոր, այսինքն պատերազմից առաջ էին վերանորոգել։ Այ հետաքրքիր է, երիտասարդների, պատանիների ավելի շուտ և տարեցների տեսակետները տարբերվում էին Հալեպը լքելու առումով։ Ոչ, հիմնականում տեսեք, երիտասարդների մեծ մասը, եթե Հալեպը չեն լքում, ուրեմն մի զավակ են, այսինքն որ քանի որ բանակ չեն գնալու, եթե ընտանիքի միակ զավակն են, իրենք բանակ չեն գնալու, կարելի է ասել հիմա դժվար գտնվի Հալեպում երիտասարդ, ով ընտանիքի երկրորդ զավակն է, եթե կրկին, եթե երկու զավակ են, մեկը բանակում ծառայում է, երկրորդին չեն տանում այնքան ժամանակ, ինչքան առաջինը, չէ՞ ոչ վերադառնա առաջինը, իսկ եթե վերադառնա, հաստատ երկրորդին կտանեն, դրա համար երկրորդին երկրից հանում են։ Երիտասարդություն կարելի ասել արդեն չկա, որովհետև բոլորը բանակ գնալու խնդիր ունեն, նրանք ովքեր չեն ծառայել, իսկ ծառայությունը հիմա ես խոսել եմ նաև հայ տղաների հետ, որոնք հիմա բանակում ծառայում են սիրիական, և 5 տարուց ավելավոր իրենք ծառայության մեջ են, և չգիտեն ծառայությունը երբ կավարտվի։ Չկար մեկը, որ ասեր, որ ես ծառայությունս ավարտել եմ, այսինքն նույնիսկ իրենք իրենց զորամասում ասում էին, որ տղաներ կան, որ դեռ որ 6 կամ 7 տարիա ծառայում են, և դեռ չեն զորակոչվել, և թե դեռ չեն զորացրվել, իրենք հույս չունեին, որ գոնե մինչև 1 կամ 2 տարի իրենց ծառայությունը կավարտվի։ Իսկ Դամասկոսում ինչ վիճակ էր, Դամասկոսում երկար չեմ եղել, երկար չեմ եղել, մոտ 1 օր, բայց ավելի հանդարտ, իհարկե քաղաքում բոլոր պետական հաստատությունները վերահսկողության տակ են, այն ճանապարհները, որ տանում են դեպի պետական հաստատություններ, փակ են, հյուրանոցները բոլորը վերահսկողության տակ են, համենայն դեպս քաղաքում զգացվում է պատերազմական իրավիճակը։ Հալեպում ձեր եղած ժամանակաշրջանում ակտիվ գործողություններ կատարվեցին, օրինակ կար վտանգ փողոցով քայլելու և արկակոծվելու։ Ոչ, այդ տարածքները, որոնք բաց են, արդեն փաստացի վտանգավոր չեն, որ զորքը թույլ է տալիս, որ այդ շրջաններով շրջեք, բայց միշտ Հալեպում նամանավանդ, եթե մոտենում եք կարմիր գոտուն, միշտ կրակոցների, արկերի ձայնը լսվում է։ Դուք զրուցել եք նաև Շահեն Մինասյանի հետ, ով նոր սերունդ մշակութային միության Հալեպի ատենապետն է, նա հայրենիքի հետ հարաբերությունների մասին է խոսում։ Հիմա առաջարկում եմ այդ հատվածն էլ դիտել և վերադառնալ զրույցին։ Հայրենիքը միշտ ճղավոր է, քանի եթե մենք չգրնանք այս ժողովուրդը մեր երկրի մեջ պահել, Հայաստանի մեջ, և դաղդլվի թե եվրոպաներ, ամերիկաներ, մենք հարաճիգային սերուն չենք կրնաբահել, որ մեզ ամը մեզ մտահոգի չարց է ասել, եթե մենք այսօր 100 տարի է կաղտեն վերջ, մեր լեզուն, մեր հայրենիքը, մեր եկեղեցին բահել ենք, քանի մեր մշավույթը բահել ենք, մեր միասնականության մեջն են բահել,
որ դատուվին անիաբակային շատ մեծ ուտանկի մեջ են։ Աս գետը դգադի արմենով պետք է շարժի Հայաստանի ռեկավարություն։ Հայաստանի ռեկավարությունը կամ Սփյուռքի նախարարությունը միշտ շեշտում են, որ Հալեպի համայնքի հետ կապը կա։ Դուք այդ կապը ո՞նց եք գնահատում։ Ես ասեզ մեզ ձեզ նման լսում եմ, բայց ընդհանրապես մեծ բան չի գա, բայց մեր գեղազին չափ չէ։ Կասենք կրնալը իրենց կարողություն անչափ է, որպես Սփյուռքի նախարարություն։ Անոր համար է, որ պետք է կառավարությունը ընդհանրապես ուժ դա Սփյուռքի նախարարության, որ գարենա ինքնա իր գողքին ավելի լավ ձևով օգտակար դառնա Սփյուռքին ընդհանրապես և ներկայիս մեր Սուրիո վիճակին ելնելով Սուրիա։ Սա համատարած կարծիք է Հայաստանի կառավարության և Սփյուռքի նախարարության մասին։ Դժբախտաբար կարելի է ասել այո։ Ես նույնիսկ առիթ եմ ունեցել Դամասկոսում հանդիպել Արմաշ Սրբազանի հետ, շատ կարճ իր հետ այսպես խոսելուց հասկացա, որ ինքն էլ նույն կարծիքի է, որովհետև ասում է Սրբազան հայր, միշտ Սփյուռքի նախարարությունը ասում է, որ համայնքի հետ կապի մեջ է, կամ ընդհանրապես ոչ միայն Սփյուռքի նախարարությունը, կառավարությունը, Հայաստանի իշխանությունները միշտ ասում են, որ Հալեպի հետ կապի մեջ են, ասեց այո, կապի մեջ են։ Շաբաթը մի երկու-երեք անգամ զանգահարում են, ասում են Սրբազան հայր ինչ լուր, ես էլ ասում եմ այն ինչ, որ դուք լրատվամիջոցներում տեսնում եք, ես ուրիշ լուր, ինչպես լրատվական գործակալություն չեմ, որ լուր տամ ձեզ։ Եվ դժբախտաբար, տեսեք, ես ինքս անձամբ մինչ Հալեպ չայցելել, ընդհանրապես տեսակետ չէի ուզում տալ, կամ որպես Սփյուռքի հայ շատ էին հարցնում, որ Հալեպի մասին, Հալեպի հայության մասին, ես ձեռնպահ էի մնում ինչ-որ մեկնաբանություն անելու, մինչև այն ժամանակ, որ Հալեպը չէի տեսել։ Չեմ պատկերացնում, հիմա օրինակ Սփյուռքի նախարարը ինչպես է Հալեպի մասին խոսում, երբ ինքը անգամ պատերազմական ժամանակ Հալեպ չի այցելել, կամ իր կապը ես պատկերացնում եմ, որ ինքը ինչպես է կապ պահում, ինքը հատուկ կուսակցությունների միջոցով, այսինքն այն կուսակցությունը, որոնք իրենց կոալիցիայի անդամ է, դրա միջոցով կապը պահում է և Սրբազանի հետ, և նրանք էլ երևի թե ներկայացնում են հիմա իրավիճակը, բայց այդքանով, այսինքն այդքանով սահմանափակվում է, նույնիսկ օգնությունը, որ Հալեպ ուղարկվում է համայնքի հետ, չի համադրվում, որ ձեզ ինչ կարիք կա, որ մենք ձեզ ուղարկենք։ Ուղարկում են ինչ-որ բաներ, որոշ բաժինը անհրաժեշտություններ, որոնք մարդիկ շատ էլ ուրախ են, օգտագործում են, շատ շնորհակալ են, բայց օրինակի համար օգնության մեջ սիգարետ դնելը, 33,000 տուփի չափ սիգարետ ուղարկելը որպես օգնություն, ես չգիտեմ, այդ որոշում կայացնողը ինչպես է մտածել, որ կարելի է սիգարետը որպես օգնություն ուղարկել։ Կարելի ասել, որ նաև սա է պատճառներից մեկը, որ Հալեպի հայությունը Հայաստան վերադառնալու, Հայաստան գալու մասին չի մտածում։ Գիտեք, հիմա Հալեպի հայություն ասելով, Հալեպի հայության ասում եմ, հիմա Հալեպում կարելի ասել նախկին Հալեպի համայնքից 40%-ն արդեն Հալեպ մնացել։ Մեծ մասը խնդիրներ ունի, այսինքն բոլոր ընտանիքները իր խնդիրն ունի։ Ընտանիքներ կան, որ բանակում ծառայող ունեն, և երբ իրենց հետ խոսում ես, ասում ես ոնց թողնեմ Հալեպը հիմա կամ Հայաստան, եթե իմ զավակս բանակում ծառայում է, կամ տարաբնույթ, այսինքն բոլոր ամեն ընտանիք, որ հիմա Հալեպում մնացել է, իր խնդիրն ունի, որը իրեն յուրահատուկ է։ Հայաստան չգալու հիմնական պատճառը, ես շատերի հետ եմ խոսել, ծրագիր չլինելու խնդիրն է, այսինքն հենց միշտ պատասխանում են, որ գանք Հալեպ, ինչ անենք, ենթադրենք, որ գանք Հայաստան, ինչ անենք, այսինքն մենք իրենց ոչինչ չենք ասում, որ լավ, մենք 6 ամիս քո տան վարձը տվեցինք, հետո 6 ամսով չի սահմանափակվում այդ մարդու կյանքը։ Ես օրինակ համար ինչպես եմ պատկերացնում, օրինակ դրա լուծում, այսինքն ինչ ծրագիր պիտի լինի, որ իրենք ուզանան գան։ Իրենք հիմնական իրենց խնդիրն այն էր, որ եթե կարողանան բնակարան իրենց հատկացնել, որ իրենք բնակարանի վարձի խնդիր չունենան, որովհետև բոլորը հիմա իրենց բնակարաններն ունեն Հալեպում, իրենց աշխատանքի տեղն ունեն, հիմա մի քիչ աշխատանքը քչացել է, կամ բայց համենայն դեպս, եթե օրինակի համար Հայաստանի բանկերը կարողանան երկարաժամկետ վարկեր տան հանեպահայերին, գրավ ընդունեն իրենց Հալեպի ունեցած անշարժ գույքը, որպես գրավ ընդունեն և
առանց սկզբնական գումարի իրենց վարկ տրամադրեն։ Նման քայլեր, որ Հալեպահային Հայաստան կապի, եթե նման քայլեր լինեն, շատերը վստահ էին, որ Կանադայից մարդիկ կան, որ կվերադառնան Հայաստան, Հայաստանում ապրելու։ Շատ հետաքրքիր էր, ես որոշներից հարցրեցի, որ Հայաստանը ձեր համար հայրենիք է, թե ոչ։ Բոլորը զարմացած ասում էին, այո, հայրենիք է, բայց նաև Հալեպը իրենց մայրենիքն է, այսինքն իրենց ծնունդ տվող քաղաքն է, և նույն զգացումը նաև Հալեպի հանդեպ ունեն, որ այսօր արդեն այդ իրավիճակն է տիրում, և մեծ մասը, Հալեպի հին թաղամասը արդեն կարելի ասել չկա, և կարելի ասել 90%-ից ավելին ասում են, եթե Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի կառավարությունը ծրագիր տա, որ մենք կարող ենք բնակարան գնել, կարող ենք բնակարանի գնման ոչ թե թույլտվություն, այլ վարկավորում ստանալ, հիմա մենք Հայաստանում շատ են գովում բանկային համակարգը, բայց եթե այդ բանկային համակարգը այսօր չի կարող Հալեպահային նետցուկ կանգնել, ինձ թվում է, որ այդ բանկային համակարգի եղածը կամ չեղածը որևէ նշանակություն չունի։ Եվ Ռուբիկ, վերադառնալով, ինչ տրամադրվածությամբ դուք վերադարձաք են, վատատեսությամբ, հուսահատությամբ, լցված, թե այնուամենայնիվ Հալեպահայերի շփումից հետո դուք ավելի լավատես դարձաք։ Գիտեք, ես վատատեսական ակնոցով չէի գնացել համենայն դեպս, պատերազմական իրավիճակ է, պատկերացնում էի, որ պատերազմական իրավիճակը ինչպես է լինելու, և հենց իմ պատկերացումների շրջանակներում էր, բայց Հալեպահայերը իրենց այսօրվա Հալեպահայը իր առօրյա կյանքով, իր մշակութային ձեռնարկներով, մշակութային երկու ձեռնարկ ենք այցելել, գրքի շնորհանդես ենք այցելել, որ պատկերացնելի չի, որ պատերազմական իրավիճակում կարելի է գրքի շնորհանդես ունենալ, կամ երկչախումբ ենք այցելել, այս արդեն սովորել է Հալեպահայը այսօրվա կյանքի ռիթմին և կյանքի ձևին, հոսանք չլինելուն, ասենք օրեկան 10 ժամ ավել հոսանք չկա, շատ ուրախ էին, որ արդեն մոտ մի տարի է, որ ջրի խնդիրը լուծվել է, ջուրը, ջրի խնդիր չունեն, հույսով էին, որ հոսանքի խնդիրն էլ կբարելավվի, այդպես։ Ձեր նկարածը, այդ ամբողջ նյութը, որին հիմա տիրապետում եք, ինչ եք մտադիրանելու դրա հետ։ Մտածում ենք, դեռ շատ է նյութը, դեռ այսօր հասցրել եմ նկարներից որոշ բաժինները նայել, հարցազրույցներ շատ կան, ընտանիքների հետ հարցազրույց են կարել, հարցազրույցներից մեկը արդեն տեսանք, մտածում եմ հնարավոր է ֆիլմի վերածել, բայց դեռ հստակ չեմ կարող պատկերացնել, մինչև բոլոր նյութին ինքս նորից մի անգամ նորից աչքի տակով անցկացնեմ, դեռ տեսնենք, հույսով ենք, որ ֆիլմի կվերածվի։ Շնորհակալ եմ, Ռուբիկ, իմ զրուցակիցներ Ռուբիկ Մինասյանը, լրագրող, ով նորը վերադարձել Հալեպից։